Ինչով հյուրասիրես։ Հա, բայց Այսպես լավ գործերով։ Հայետի էլի կենինք, բայց Ժողովուրդ ջան, ուրեմն Գևորգյան Մելիքը մի հրաշալի գործ է անում, տեսեք։ Հա, Սաքո ջան, այդ էս քանդի գնա խորքը։ Իսկ այն ծառը քանդենք թե մնա։ Ինչի ծառը։ Թող ծառը քանդենք, էդի թող քանդվի, չխանգար։ Մարդը թասիբ անգի, ինչ ասենք հիմա կանի։ Ուրեմն ինչ ասենք։ Պայմանավորվել են հարևաներով, որ այս գործում նաև պիտի հարևաները օգտակար լինեն։ Ճան ասում ես, բանա, ճան ունեմ, գիտես, չէ՞։ Ճաներ եմ հանել։ Ճան ունենք։ Ես վերջերս խաղացի այդ ճանը։ Ես խտենով։ Մուրադյան, դու ճանապարհ չունես լայնացնելու։ Հատ էլ քեզի պատիվ իրանք մարդավարի։ Բարի ողջույն իմ թանկ Արամ ջան, բարի ողջույն։ Ոնց ես։ Արի մի հատ փուռը նկարի, արի։ Գարնան սկզբին փուռ ենք ուտում։ Ժողովուրդ ջան, ուրեմն Գևորգյան Մելիքը մի հրաշալի գործ է անում, տեսեք։ Այս 6-րդ փողոցն է, չէ՞։ Այո, 6-րդ փողոցը լայնացնում է։ Մելիք ջան, ինչ էր եղել, քանդվել էր, հա, պարիսպը։ Բա փուլ էր եկել, ախպեր։ Փուլ էր եկել։ Փուլ էր եկել, մնացածն էլ մենք ենք քանդում, սիրուն վերանորոգ ենք, հա։ Լայնացնենք ճանապարհը, թող Ապրես, ապրես Մելիք ջան, դե մեր ձորագյուղցիք շատ լավ գիտեն, որ էսի արդեն բնավորություն է դարձել մեր համագյուղացիների մոտ, ով քանդում է իր ցանկապատը, ուզում է պարսպապատի, մի հատ անպայման հետ է տանում, երեկ էլ Կակրաս Կարապետյան Ռադիկը նույն բան էր արել, էլի ողջունել եմ իրան։ Ժողովուրդ ջան, ուրեմն ասեմ, Մելիքը արել էր իմ խնդրանքով ավելի հետ տարավ, ինչի համար Մելիք ջան, շատ ապրես, ապեր։ Հա, ավելի լայնացրվեց։ Հա, Սաքո ջան, այդ էս քանդի գնա խորքը։ Նա տարի ցույց տանք էլի ինչ ա։ Ահա, նայ խորացնում է ավելի։ Ինչքան, մոտավորապես Մելիք ջան, ինչքան ճանապարհ կունենանք ստեղ։ Մետրից ավել ա, մետր, մետրից Չէ, ընդհանուր ճանապարհը ինձ թվում է մի 6 մետր է հաստատ կպահենք, 6-ից ավել։ Վերջնական։ Ընդհանուր ճանապարհը վերաստանքները քարաշամու վրա, բայց էլ մարդ իր հողամասից 2 մետր ճանապարհ տվեց, Մանուկյան ջան, էլ ինչ են անում։ Այո, 2 մետր ճանապարհ տվեց ապրի Մելիքը ու մնա այս մյուսը Այս մյուսը Ֆարադի Գառնիկին ա, այս Ֆարադի Գառնիկին ա։ Արի, տես չի ուզում նկարվի, լավ, ոչինչ, լավ։ Կարծում եմ ինքն էլ, որ պահը եկավ ինքն էլ, միանգամից կքանդի ինքն էլ կլայնացնի։ 6-րդ, հա։ Տրակտոր ենք, եկալ ենք, ես էլ դուր ենք, հավասարցուն կասուկ է, ասում է, Всё, խնդիր չկա, խնդիր չկա, ցավը տանեմ։ Ես պատրաստ եմ նման բաներին աջակցել նաև։ Մենք էլ ասել, մարդիկ, մենք էլ Արի։ Հա։ Ահագին երկարություն ունի։ Ահա։ Արի, այս կողմից մի հատ նկարի, որ ավելի պարզ լինի, թե ինչ պատկեր ենք ստանալու վերջում։ Ահա։ Ահագին երկարություն է, ժողովուրդ, այստեղ ահագին, հա, 55 մի 60 մետր կլինի, այստեղ խնդիրը էս ստոլբենա ինչ ենք անելու էս հոսանքի հենասյունն է, որ չգիտենք ինչ ենք անելու։ Այս հատվածում եթե լայնացնենք, այս հատված բանը կքանդվի էսի։ Ստոլբեն տանեն մի քիչ խոր, բան, Հա։ էլեկտրոցանցից, որոշեն ինչ են անում, ինչ չեն անում, ինչ կարան։ Իսկ այն ծառը քանդենք, թե մնա։ Ինչի ծառը։ Թող ծառը քանդենք, էդի թող քանդվի, չխանգար։ Մարդը թասիբ անգի, ինչ ասենք հիմա կանի։ Մեկ էլ մենակ ժամանակ ունենամ, հասնեմ, անեմ էտամ փոպան, Հա։ թե չէ մնաս դու պետք է կակնձ ինձ հետ ոնի։ Բան ասես, էսի մոտ մի 3000 դոլարի գործ է ես որ անում եմ։ Էսի հələ քար բերեմ, ցեմենտ բերեմ, ավազ բերեմ։ Ապրես, բարով խերով էթաս փող աշխատես, ապրես։ Այսինքն քանդվավ շատ, շատ լայն ճանապարհ է ստացվելու, ապրես, ապրես, Մելիք ջան։ Հեսա սաղ Սաղ մեր ազգաբնակչությունը կտեսնի։ Մեր Մարտունու այլ գյուղերում, տո հանրապետության այլ գյուղերում էլ պետքա տեսնեն, որ ինչով ենք մենք զբաղված։ Այո, մենք զբաղված ենք ճանապարհ լայնացնելով։ Այո։ Իսկ Մելիք մինչև վերջ չէ շարում, հա։ Չէ։ Կեսով շարեմ, որ հետո հողը բանցես։ Ա, հետո թեկություն տաս հողին, հա, որ չգա ճանապարհի հատված։ Ուրեմն պայմանավորվել են հարևաններով, որ այս գործում նաև պիտի հարևանները օգտակար լինեն, օգնեն, ով ինչ կարողանում է, ինչով կարողանում է, մեկը ձեռքի ուժով, մեկը խորհուրդ տալով, մեկը խանգարելով։ Այո, այո, այո։ Պիտի սաղ օգտակար լինեն։ Էս էլ նկարա, Կարեն, էս էլ նկարա, սիրուն։ Էս էլ հարևանները ուզում են, որ էս էլ այսօր քանդվի, որպեսզի օգնենք, շարենք։ Ահա, բայց արի, արի, Ժորժ ջան, ուրեմն Միդեյանը, էս էլ նաև առիթից օգտվենք, ասենք ժողովրդին, որ Միդեյանը անցած տարի, հա, ճիշտ եմ։ Աշուն, Աշունը քանդել է, հետ ա տվել իրա պարիսպը։ Արի մա ցույց տուր, տես, որ Արի, Կարեն ջան։ որտեղ ա եղել։ Իմ պատը այստեղ ա եղել։ Աշուն եկել եմ Ռուսաստանա, Մանուկյան ջան, այստեղ ա եղել։ Այստեղ ա, այ։ Ահա։ Քան ես հետ եմ տարել։ Հələ մի հատ տեսեք ինչ լայն ստեղ պլոշադ ա ստացվել։ Մեծ պլոշադ։ Հա, ստեղ էլ որ քանդվի, մի քիչ որ հետ էլի տան, ստեղ իդեալական մի հատ լայն հրապարակ ա ստացվելու։ Դաժե կարելի ա բերել բան անել, հա։ Հումոր եմ անում իհարկե։ Ասես մի հատ կալցավո անել ստեղ։ Մի հատ ճան Կլոր, ջղեր հա։ գտենք ճան։ Ա, ճան ասում ես, բան ա, ճան ունեմ, գիտես, չէ՞։ Ճաներ եմ հանել։ Ճան ունենք։ Ես վերջերս խաղացի այդ ճանը։ Ես գինա ինչքան Երեխա ժամանակ ինչքան էին խաղում։ Հիմա հիմիկվա երեխեքին ասես ճան, կղա չիմանան ինչ իմաստն ա խոսքը։ Հետո մի օր էր սկսենք, ես երեխեքին ինչ գինան, ինչ միլիցա, ինչ բան ա։ Երկար էր։ Աբրես։ Որ շարեն իր այդ։ Շատ լավ ա, ժողովուրդ, շատ լավ ա։ Էն էլ չէ՞ կքանդվի։ Հա, Էն էլ։ Էնի էլ։ Էն էլ։ կքանդվի, հա։ Էն էլ ա, պրոստո Ժողովուրդ, էսի ասեմ, ժողովուրդը որ իմանան մյուս գյուղերից, հանրապետության մյուս մասերից, էսի Ձորագյուղի ամենաբարձր կետն ա, ամենաբարձր տունը Տոնե Տոնե Գրիշի։ Տոնե Գրիշի տունն ա։ Մենք գտնվում ենք այդ հատվածում։ Թող մեր մնացած ձորագյուղցիք իմանան, ովքեր որ դրսում են, ովքեր որ մի քիչ էս վերջի տարիները կապը կտրել են գյուղի հետ, իմանան, որ 6-րդ փողոց Ձորագյուղ ամենաբարձրադիր հատվածում են գտնվում։ Ու այստեղ լայն ճանապարհներ ենք ստանալու, ապրեն մեր գյուղացիկը, մեր թասիբով, մեր հայրենասեր։ Մանուկյան ջան, Սա հայրենասիրական քայլ է, ժողովուրդ, որ ինքը իրա Էլ ապրիկ, որ տեխնիկան տրամադրարիք։ Էդի հեչ, էդի մի, էդի պետք չի ասել, էդի պարտավոր ենք միշտ անելու։ Ճանապարհը լայնացնելը, երբ որ դու քո սեփական հողակտորից կտրում տալիս ես հանրության ընդհանուր օգտագործման, էդի հայրենասիրական քայլ է։ Սա պետք է քիչ-քիչ սերմանվի մեր ժողովրդի մոտ։ Եղել է, արել են, բայց այս պահին դրա կարիքը շատ ավելի է զգացվում, որովհետև հիմա ճանապարհները նեղ են, իսկ ամեն մի տանը 2-3 մեքենա կա։ Անդադ այդ մեքենաները շարժի մեջ գտնվելով, չէ՞ որ պիտի ճանապարհները լայն լինեն, էդի շատ կարևոր փաստ է։ Էս մեր երեխեքը վազվզում են, տեսնում են, խաղում են, թող իրանք էլ հիմիկվանից դա բնավորություն դառնա իրանց մեջ, որ ճանապարհը չեն նեղացնում, այլ ընդհակառակը լայնացնում են։ Այստեղ փուռ ենք դրել։ Ով ա տեսել գարնան սկզբին փուռ։ Հա, էսի որ կա, ոչինչ, ոչինչ, Միդեյան ջան, մի օր կանենք էդի։ Ուրախութենով։ Մուրադյան, դու ճանապարհ չունես լայնացնելու։ Բարի ողջույն, իմ թանկ Արամ ջան, բարի ողջույն։ Ոնց ես։ Շնորհակալություն, դու որ մեր Դու նկարվում ես, ուրեմն գիտես, չէ՞։ մենք հույսով ենք, որ ծաղկեցուց, քու աշխատանք շատ-շատ եղե մեր մոտ։ Լավ է, լավ է, ցավը տանեմ։ Բոլորն էլ, բոլորն էլ։ տեսանելի է, ախպեր ջան, թափանցիկ է, լրիվ կերևեցունք մաքրելուց, ձնամաքրելուց, ամեն ինչից իմ ախպեր։ Այո, ախպեր ջան, արի։ Արի մի հատ փուռը նկարի, արի։ Գարնան սկզբին փուռ ենք ուտում։ Ահա։ Էնա կանաչ է գցե, ժողովուրդ, կանաչ կարտոլ է, էդի դառնալնելու։ Կտրի, կտրի։ Արի սա ճամփան։ Էսի ուր է տանում էս հողը։ Գետաս թաղում կեկաս։ Հա։ Դե գնա արի, որ։